Դրա համար շարունակում են իրենց ծառայությունը ամառը շոգին, ձմռանը ցրտին, հենց հիմա, այս պահին, սահմանի վրա։ Ես իրենց ցավը տանեմ։ Մի անգամ էլ օգտագործելով առիթը, ուզում եմ անկեղծորեն ցավակցել մեր զոհված զինվորների ընտանիքների, հարազատներին, բարեկամներին։ Սակայն չեմ ուզում խոնարհվել այս տեսակ ճակատագրի առաջ։ Ուզում եմ, որ մենք շտկենք ազգովի մեր մեջքը, որովհետև մենք, փառք Աստծո, ունենք զինվորներ, հերոս զինվորներ։ Ցանկացած հրամանատար ուրախ պիտի լինի, որ ունի այսպիսի նվիրված զինվորներ, ինչպիսին հայ զինվորն է։ Ես ձեր ցավը տանեմ, իմ հայ զինվոր եղբայրներ, զոհված կամ ողջ, բարձրաստիճան սպա կամ շարքային զինվոր։ Ես մի ուրիշ երգի մեջ ասել եմ այդ մասին։ Խնդրում եմ մեկ-մեկ ձեր երգիչների խոսքերին ուշադրություն դարձրեք։